որ ելույթ ունենալու Յասուտա Տոշիակի սենսեյը, Յասուտա սենսեյը Հիվոցուբաշի համալսարանի պրոֆեսոր է, լեզվական քաղաքականության մտավոր պատմության հարցերով է զբաղվում, և ինքը շատ վերնավոր գիտնական է, ուրեմն համալսարանում սկսել է աշխատել մոտավորապես 20 տարի առաջ, այդ 20 տարվա ընթացքում ինքը 22 հատ գիրք է գրել, դե դուք պատկերացրեք եղել է, որ տարին 2 հատ, հա, ու բազմաթիվ հոդվածների հեղինակ, ընդհանրապես շատ տաղանդավոր մարդ է, ինքը երևի կնեղվի, որ ես ասեմ, բայց ինքը ոնց ասեմ, ընդամենը 2 տարում է գրել իր ասպիրանտուրայի թեզը, և ընդհանրապես շատ մեծ տաղանդ ունեցող գիտնականը։ Եվ այսօր Յասուտա սենսեյը կպատմի օկուգոյի, հա, ազգային լեզու կոչվող բանի մասին, ովքեր որ պատմություն չեն անցել Ճապոնիայի, որպես կոնտեքստ ասեմ ուղղակի, որ Ճապոնիան, երբ որ Մեյջից հետո մոդեռնիզացվում էր, խոսակցություններ էին լինում, որ պետք է նաև մոդեռնիզացնել լեզուն, որովհետև այդ ժամանակ Ճապոնիայում ստեղծվում էր ազգ, հա, որը որ մինչև էլ չկար, կար ժողովուրդ, բայց ազգ կոչեցյալ է չկար, ու պետք էր ստեղծվել ազգ, ու դրա համար այսպիսի խոսակցություններ կային, տարբեր գործիչներ, մտածողներ ասում են, որ պետք է լինի ազգային լեզու, ու Յասուտա սենսեյը այս ազգային լեզվի բոլոր ասպեկտները քաղաքական, ոչ թե որպես լեզվաբան ուսումնասիրել, այլ քաղաքական ասպեկտները, հա, ոնց է լեզուն օգտագործվել քաղաքականության մեջ, ոնց է լեզուն օգտագործվել ազգը միացնելու համար, և այլն, և այլն, ու այսօր ես իրեն խնդրել եմ, որ հակիրճ պատմի այդ ազգային լեզվի մասին, այսինքն ինքը մեր դիսցիպլինար, հա, միջ դիսցիպլինար աշխատանք է, հետազոտությունը, որ հատում է լեզվաբանության, լեզվական քաղաքականության, պատմության, քաղաքական գիտությունների սահմանները։ Այդպես ուրեմն արդեն խնդրենք ինքը խոսի։ Մեկ էլ ասեմ, որ թարգմանելիս ես մի քիչ ազատ կթարգմանեմ, նրա համար, որ եթե տեսնեմ ինչ-որ կոնտեքստ կա, որ դուք չեք հասկանում, միգուցե ավելացնեմ ուղղից, որ ավելի հասկանալի լինի ձեզ համար։ Հայ, անո Յասուտա սենսեյ սիմասեն անոնագայ, անո շոկայ դես, անո ստրեյ սիմաս, տացվա անո յորոսկու նեգայ սիմաս։ Նա անո սանջտում ուրայ, կա իկ անո տոլ սիմաս։ Իմաս կետո կայցովա, անո մարի կիկոյն այդ ոպը իմաս սխոսյալով հեջոցույակ ու շնագարը։ Հայ, իմ անունը Յասուտա է, և այսօր խոսել եմ այսպես ազգային լեզվի ստեղծման, հա, կայացման պրոցեսի մասին, և սկզբում ուզում եմ ասել, որ Ճապոնիայում գոյություն ունի դպրոցներում առարկա, որը հենց կոչվում է ազգային լեզու, հա, այդ առարկայի շրջանակներում ուսումնասիրում են ճապոներեն, ճապոնական իրականություն, կարդալ գրել են, սովորում, հա, ինչ-որ շարժություններում, օրինակ Հայաստանում, հա, կա առանձին հայոց տեսում, կա հայ գրականություն, Ճապոներում դա ամբողջը միասին, ով կոչվում է ոչ թե ճապոներն, այլ ազգային լեզու։ Ես օրինակ մի հատ գիրք բերել եմ, որ մեր մոտ կա մեր լսարանում, կարող եք տեսնել, ոչ հենց առարկան, կոչվում ազգային բայլիկի։ Հայ, Thank you.
որ իր բովանդակությունը ճապոներեն լեզուն է, հայս առարկան ուսումնասիրում է ճապոներենը, ճապոնական գրականությունը, կարող է եւ առարկայի անունը լիներ պարզապես Նիհոնգո եւ ոչ թե Կոկուգո, եւ ինչու է, հա, այսպես ազգայնականացված, հա, այս լեզվի առարկան, ինչ ազգայնական այսպեսի նյուանսներ ունի, ինչպես է այդպես ստացվել, որ հենց անվանումը, հա, ճապոնական գրական լեզուն ընդհանրապես անվանում են Կոկուգո ազգային լեզու եւ ոչ թե օրինակ գրական լեզու կամ պարզապես ճապոներ, ինչպես այդպես ստացվել, եւ այսօր յասնացնեմ կպատմեմ այդ process-ի մասին, թե ինչպես է ստեղծվել մոդեռն շրջանի լեզու ազգային լեզու։ Մտածեք, որ այս Կոկուգո բառը ինքնին շատ հին է, պատմությունից է գալիս, արմատներից տարերով գոյություն է ունեցել, բայց իրականում այդպես չէ, օրինակ կա շատ հայտնի ժողովրդագետ Յանա Գիտակունյան, ով մասին հետո ուսանցենսեց ես կպատմի, եւ օրինակ Յանա Գիտակունյան 1936 թվականին գրում է, հա, իր հոդվածներից մեկում, որ Կոկուգո բառը ինքնին նոր բառ է եւ հին ճապոներենի մեջ գոյություն չի ունեցել։ Ճապոնիայում դատարակված առաջին մոդել, հա, բարարանը, որ առաջին, այսպես ասած, ժամանակակից բարարանը, որ կոչվում էր Գենկայ, եթե նայեմ կանջնեին, կոչվում է բարերի ծով, հա, կթարգմանվի, այդ բարարանում, որը հրատարակվել է, սպասեք, այստեղ նայեմ, որ հանկարծ չմոռանամ, 1891 թվականին այդ բարանում, չնայած ինքը շատ հսկա բարան է, Կոկուգո կոչվող ազգային լեզու բարը տեղ չի գտել։ Իհարկե այդ ժամանակ արդեն այդ բարը կա, ուղղակի ժողովրդի մեջ տարածված չէր, այնքան քիչ էին օգտագործում, որ բարան կազմող անձը որոշել էր, որ ինքը տեղ չունի, հա, այդ բարան։ Այ այդ ավարանի լույս տեսնելուց դեռ 10 տարի չանցած, 1897 թվականին այդ նույն մարդը Օլցուկյանով, որ կազմել էր բարարանը, գրում է, թե որ Կոկուգոն մեզ համար ազգային լեզու շատ կարևոր գաղափար է, որպեսզի նախ արտասահմանյան երկրներին ցույց տան, որ մենք որպես միասնական երկիր գոյություն ունենք, եւ երկրորդը նրա համար, որ Ճապոնիայի ներսում մենք մեզ որպես միասնական ազգ ենք, այսինքն դեռ 10 տարի առաջ նույն մարդը մտածում է, որ այս բառը այնքան անկարևոր է, որ բառանուն տեղ գտնելու իրավունք ունի, իսկ 10 տարի անց ազգային լեզու կոնցեպտը արդեն այնքան իրադիտիկները ամրապնդում, որ դա կարևորում է որպես մի բան, որ պետք է դրսի երկրներին ցույց տար, որ ճապոնացիները միասնական ազգ են, նաև ճապոնացիներին ցույց տար, որ իրենք պետք է միավորվեն լեզվի միջոցով։ Հայ
ինչու էր, հա, ինչ են օծկին նման մարտիկ բնդում, որ ազգային լեզու պետ ազգի միավորման համար։ Ովքեր որ Ճապոնիայի պատմություն անցել են, դա ավելի լավ կհասկանան, ովքեր որ դեռ չէ, չէ, ուրեմն ուղղակի պետք է պատկերացնենք, որ մինչև 19-րդ դարի վերջին իհարկե Ճապոնիա կոչվող պետություն կար, բայց ես այստեղ մի քիչ ազատ եմ թարգմանում, ուղղակի որ դուք կոնտեքստը ավելի լավ հասկանաք։ Ճապոնիան բաժանված էր 270 փոքր իշխանությունների, այդտեղ ապրող մարդիկ հիմնականում իրենց տարածքը չեն լքում ու իրենց ասոցացնում են, ասենք իրենց գյուղացիների, իրենց քաղաքացիների հետ, ու ենթադրենք 200 կիլոմետր են կողմ ապրող ճապոնացին, իրենց հայրենակիցը չեն համարում, այսինքն պետք էր ստեղծել մոդեռն պետություն, ու գիտեք մոդեռն պետությունը ինչպիսի պետություն է, որտեղ բոլորը նույն կրթությունն են ստանում, գնում են բանակում, ծառայում են, հարկեր են վճարում, գործարաններում աշխատում են, ու որպեսզի այդ կայանա այդ ամեն ինչը, որովհետև Ճապոնիան ուզում էր դառնալ մոդեռն պետություն, որը որ կմրցակցեր արևմտյան երկրների հետ, պետք էր այնպիսի լեզու, որ մարդկանց ցույց տար, որ իրենք բոլորը նույն բանն են, որովհետև բարբարներով էին խոսում եւ ընդհանրապես ասենք չէին ասոտեն, օրինակ Օսակայում ապրող, միգուցե Տոկիոյում ապրող, նույն մարդը իր ազգակիցը չէ համարեր դրա համար։ が誕生するということができます。はい、ありがとうございます。お、私たちは安田先生スポークを ազգային լեզու գաղափար է ուսումնասիրելիս բաժանել է այն ազգային լեզուն որպես համակարգ, որ համակարգերը տարբեր ինստիտուտները պետական կարողանա այդ լեզվի միջոցով իրենք իրենց աշխատանքը կատարել, ու երկրորդը ինքը բաժանել է նաև որպես ազգային լեզուն որպես սիմվոլ, հա, որպես խորհրդանիշ, որովհետև այդ երկուսը պետք էին, որ համակարգը պետական ինստիտուտների համար, որ կարողանային գործել, իսկ խորհրդանիշը, որ մարդիկ էմոցիոնալ կապ ունեն համ լեզվի հետ, համ ընդհանուր իրանց հայրենակիցներին սկսեին հայրենակից համարել, ինչը որ Ճապոնիայում չկա, որպես այդպիսի նոր սկսում էին, էլի։ Հայ, ես ես կոկորատի կարստես նորով կոկորան սապետա կոկորով օգտակարի կնակտանան այդ նոտես կերետումով, ես կասիանով որ գողողաս մխակի կոտորը, ու հայս կոտորգավով տուսույթ ազորտանի ալիասեն դիստա։ Այսինքն այդ մեջի սկզբում, հա, 10-րդ դարի վերջերում արդեն սկսում են տարբեր քաղաքական գործիչներ, մտածողներ ասել, որ պետք է միասնական ազգային լեզու ազգի միության համար, բայց ճապոներենը այն ժամանակվա թե գրավոր լեզու, թե բանավոր լեզու, այնպիսի լեզու չէր, որը կկարողանար դառնալ միանգամից պետական ինստիտուտների կամ ամբողջ ազգի միասնության լեզու։ Հայ,言語的一つがあったなかったというわけではありません。その全国的なですね、まあ、文書行政を行うことができる書き言葉はあったんですけれども、それは、長い時間をかけて習得するもので、誰でもが簡単に習得できるものではありませんでした。またその特定の階層は共通の話し言葉も形成されていたんですけれども、地域や階層間で話す言葉の差異は大きなものがありました。つまりその地域差の階層差はない場合に、まあ、国家の制度を見ることができる言葉としては国語というのが求められたわけなんですね。Ուրեմն, հասկացաք, հիմա Յաստա սենսեյ, որ ասում է, այդպիսի ազգային լեզու չկար, որ կարողանար դերը կատարել, դա չի նշանակում, որ միասնական ճապոներեն չկար կամ ճապոներեն լեզու չկար, այն էր, ուրեմն կար գրավոր լեզու, որն օգտագործում էր ադմինիստրատիվ նպատակներով, բայց ես հետո ձեզ կարող եմ ցույց տալ, ինչպիսիներ այդ գրավոր լեզուն, ինքը շատ բարդ էր, պետք էր տարիների, հա, չարչարանք, որպեսզի այդ լեզվին տիրապետեին, ու այն ժամանակ, այսինքն 10-րդ դարի վերջում, ամբողջ բնակչության
երկու տոկոսներ այդ գրավոր լեզվին տիրապետում։ Եվ կար հոսակցական լեզու, բայց հոսակցական լեզուն տարբեր քաղաքներում, տարբեր համայնքներում միասնական հոսակցական լեզուն տարբեր էր, այսինքն այնպիսի լեզու չկար, որ բոլորը միանգամից երկրում հասկանային ու դա դառնար կրթության գիտության, հա, ու տարբեր, օրինակ բանակի եւ այլն լեզուն ադապտացիա։ Հայ ことが、ま、ついですね、英語では西洋科学技術宗教の一つですね。英語と語で傷、国語法と違いといったようなことを記して、ま、簡易化した英語を使いますので、日本的英語はですね、日本人全てが学習すれば、え、これは、ま、定義、ま、近代化できるとしています。制度としては、ま、国語を英語にしようという主張です。 Ուրեմն, ու ժամանակ տարբեր գործիչներ քննարկումներ են անում, թե ինչպես ինչ պետք է անել ազգային լեզվի հետ, որ ինքը դառնա ընդհանուր բոլորի լեզուն ու կային նաև այնպիսի ռադիկալ օրինակներ, ինչպիսիք էր օրինակ Ամերիկայում Ճապոնիայի առաջին դեսպանոր, թետագայում Ճապոնիայի առաջին կրթության նախարար դարձած Մորի Արինորի օրինակը միգուցե շատերին պատմել է, ուրեմն Մորի Արինորին այսպես է գրում Ամերիկայում լույս տեսված հոդվածում, որ կոչվում էր Education in Japan, գրումա, որ Ճապոնիայում հիմա միասնական լեզու չկա, մեր կրթության գիտության համար օգտագործող լեզու չկա, ու ասումա, որ ճապոներենը հիմա այնպիսի անհույս վիճակում է, որ այդպիսի միասնական գրավոր բանավոր լեզու ստեղծելը շատ երկար տարիներ կտևի, ու ասումա, եկեք այսպես անենք, դուք ձեր բարբարներով խոսացեք, իսկ գրավոր լեզուն պաշտոնական, հա, ինստիտուտ, պետական ինստիտուտների լեզուն թող լինի անգլերենը, բայց ոչ թե սովոր ական անգլենը, այլ պարզեցված անգլենը, ճապոնան կանացված անգլենը, որ դե պատկերացրեք ինչպեսին կլինի, ինքը ասում է դա ամենահեշտ ճանապարհն է, այսինքն Մորի Արինորին որպես համակարգ, համակարգ, այդ ազգային լեզուն որպես համակարգ պատկերացնում է պարզեցված անգլերենը, դե պատկերացնում եք, չէ՞ ինչ քննադատությունների արժանանում, բայց այդ իրա իդեան շատերը մտածում են, որ ինքը հայրենասեր չէ եւ այլն, բայց իրա պատկերացմամբ դա հենց այն է, որ ճապոն はい。申し上げますと、教室の先生はね、とにかくですが、え、まさにこの日本語に日本語を表記すればよいのだというふうに言っています。え、そのローマ字で日本語を表記すれば、まあ翻訳をせず日本語をとらえることができるし、 あと、これは、話すことばと書くことばが一致すると述べですね、最後に、今や性別が関係なく、同じ本が読めるのだと述べています。え、そして、私の国語の表記との関係を主張した、と考えることができます。 ունի ուրիշ օրինակ էլ ապերում, որ կար մտածող, հա, այդ ժամանակ վերի գործիչ Նիշի Ամանե անունով, իսկ Նիշի Ամանեն էլ էսպիսի առաջարկ անում, ասում ասում քիչ թե շատ, հա, հասկացվող լեզու վերցնենք ճապոներեն, բայց ոչ թե գրենք ճապոնական տառերով կամ կանջիներով, այլ եկեք գրենք լատինա տառ, որովհետև ինքն ասում էր այդ հիերոգլիֆների սովորելը շատ մեծ ժամանակ է խլում ճապոնացիներից ու խանգարում է Ճապոնիայում գիտության կրթության զարգացման, եւ ասում եմ, որպեսզի մենք արագ մոդեռնիզացվենք ու կարողանանք շատ արագ հասնել արևմտյան երկրների մակարդակին, եկեք լատինա տարբերենք ճապոներենը, ու այդպես ավելի հեշտ կլինի, որովհետեւ նոր գաղափարներ պետք է ներմուծեն, օրինակ հազարը մի բան ենթադրենք, հասարակություն, քաղաքականություն, այդ գաղափարներ, որ դուք օգտագործում եք, այն ժամանակ դեռ չկային, այն պետք է ներմուծեին այդ բառերը արևմտյան լեզուներից, ինքը ասում է դեռ չենք թարգմանի ճապոներ, միանգամից այդպես լատինա թարգմանեցնենք ու հարցը կլուծվի, դա Նիշի Ամանեի առաջարկներ ենքն էլ, որ այդ համակարգ կոկուգոն որպես համակարգ պատկերացնում է լատինա տար ճապոները, հիմա որ լսում եք, ձեր համար միգուցե շատ զարմանալի թվա, բայց այդ ժամանակ մարդիկ հա մտածում էին, թե ինչպիսի պետքա լինի ճապոնյան, ոնց պետքա շուտ զարգանա, հա ինչպես պետքա ազգի միավորեն, դրա համար այդ կոնտեքստում որ նայում եք, այս բոլոր դիսկուսիաները մի քիչ ավելի հասկանալի են դառնում։
はい。話は意識して、まあ、外国語を苦労して勉強し、西洋の思想文物に触れて、まあ、日本の近代化は、まあ、正面から考えた知識人だったからこそ見えた日本語が不利であったと言えます。それが、まあ、それだからこそ、まあ、近代国家の制度を十分に応援することができる言語が欲しかったと言えます。それは国家は等しく読み書き話すことができる、まあ、気がしたわけではなかったということになります。ちょっと、気をつけなきゃ、その制度としての国語と象徴としての国語の、まあ、バランスで考えると森もですね西も、制度の方に力を置きすぎています。とりわけ森はですね、まあ、象徴としての国語を無視しています。まあ、どのあたりでバランスを取るのかということについて、まあ、明治以降はまあ、カタカナ専用論、漢字制限論など、さまざまな、まあ、議論の模索が続けられていきました。կարևորություն տալիս, քան թե իր սիմվոլիզմին, ու այդ ժամանակ շատ կային այդպիսի դեպքեր, եթե ուսումնասիրեք, Յասուտա սենսեյի գրքերից իմիջիալոց մեր լսարանում կան, շատերը կոչ էին անում, որ կանջիները հիերոգլիֆ ընդհանրապես պետք է հանել գործածությունից, որ պետք է օգտագործել մենակ հիրականական, մենակ կատականան, մենակ ասենք լատինատար գրել ճապոներենը, եւ այդպիսի դիսկուսաներ քննարկում で、まあ、森の言うようにですね、近代化を目指して日本的英語で、まあ、国家制度を運営してそれを、まあ、国民皆に等しく読み書き話させようとするのは、まあ、一見合理的です。その方が、まあ、制度の運用には効率的だからです。まあ、しかし、まあ、どこまでも現実的ではないですね。その、まあ、近代国民国家の構成員としての国民を、まあ、作り出していくことが政府の仕事だとすると、英語が分かるものとそうでないものの間に、まあ、大きな分断を生んでしまうことになります。
գործնական, բայց իրականում հնարավոր չէ դա իրագործել նախ, որովհետև էմոցիոնալ պահը կար չէ մարդկանց մեջ, հետո էլ ենթադրենք, եթե նույնիսկ օտարված անգլերենը դարձնենք պետական լեզու, այդ դեպքում շատ մեծ բան կգեփա կառաջանար այն մարդկանց միջև, ովքեր որ գիտեին այդ լեզուն, այն մարդկանց միջև, ովքեր որ ընդհանրապես չգիտեն, այսինքն նույնիսկ եթե դպրոցներում սովորեն, եթե չեն խոսում այդ լեզվով, կմնային, հա, անգրագետ, այսպես ասած, իսկ որոշ մարդիկ մենակ էլի տան հաջողության կհասնեն, ինչը որ մոդեռն շրջանի Ճապոնիայի համար այդքան էլ լավ տարբերակ չէր։ まあ、となりますと、その、まあ、今ある日本語を変えていくことが現実的になるわけなんですが、まあ、統一した方針や、まあ、強力な政策主体がないまま、政府はですね、まあ、法制度の整備を行います。まあ、義務教育が徴兵制を、まあ、施行していきました。まあ、例えば、刑法は1880年、憲法が89年、90年には民法、商法。で教育制度は72年に整備されますが、86年に義務教育制度、で徴兵制は73年、そして1890年には帝国議会が開設されていきます。երկրի ղեկավարությունը, կառավարությունը որոշում է կայացնում, որ հենց ճապոներենը պետք է մշակել, հա, բառապաշար ավելացնել, քերականությունը մշակել եւ այլն, ու հենց ճապոներենը դարձնել երկրի ազգային լեզուն, բայց դեռ լեզուն այսպես ասած չմշակած, ստեղծում են նաեւ տարբեր օրենքներ եւ այլն, որոնք իրենք իրենցով արդեն սկսում են, հա, լեզվի ձևը արդեն ձևավորել, այսպես ասած, օրինակ 1880 թվականին քրեական օրենսգիրքն է գրվում, 1889-ին Ճապոնիայի սահմանադրությունը, չէ, հաստատվում, 1890-ին քաղաքացիական օրենսգիրքն է լինում, 1872-ին սկսում են կրթական համակարգն Ճապոնիայում սկիզբ առնում, 1886-ին արդեն կրթությունը դառնում է պարտադիր բոլորի համար, ու այդ ընթացքում այդ օրենքների մեջ օգտագործում է, հա, մի լեզու, որ արդեն պետք է լիներ ինչ-որ միասնական ճապոներենի նման մի բան։ Հայ։ まあ、こうした様々な制度を整備していくんですが、まあ、例えばその法律用語とか医学用語ですね、の、あの、多くの、まあ、西洋起源の概念を、まあ、翻訳していくことになるんですが、その際には、漢字語を大量に新しく作っていくことで、まあ、対応していきました。まあ、森有奈がかつて心配していたような、まあ、日本語で制度が担えないという状況は回避できたと言えますが、逆にその難解な漢字語が急増してですね、まあ制度の言葉を国民皆が簡単に理解できるという状況にはなりませんでした。書き言葉と話し言葉のこの開きがさらに大きくなって、まあ現在まで影響を残すことになっています。շատ նոր գաղափարներ կային, որ պետք է գրեին, ու ինչպեսի լուծում են տալիս, որոշում են, որ բոլոր գաղափարները ուղղակի քանջիներով, հիերոգլիֆներով պետք է ներմուծեն ճապոներենի մեջ, թուքել, օրինակ, գիտեք, չգիտեմ, քաղաքականություն, հասարակություն, եթե հիմա պատկերացնեք, կտեսնեք, չէ, հիերոգլիֆները, ասենք սեյջի, իշակայի եւ այլն, ու այդ հիերոգլիֆները բոլորը անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն այդ կոնցեպտները իրանք թարգմանելով հիերոգլիֆներով ստեղծում են փաստորեն մոդեռն բառապաշար, որը որ բայց ավելի բարդացնում է, հա, գրավոր ճապոներենը ու գրավոր ճապոներենի ու բանավոր ճապոներենի միջև մեծ տարբերություն է ստեղծում, չնայած որ արդեն իրան ստեղծած բառապաշարը որպես միասնական, հա, այդ պետական կառույցների լեզու իր դերը խաղում էր, ու իմիջ այլո ձեր շրջանում գործիչների մեծ մասը ասում էին, որ պետք է կանջիները հիերոգլիֆների գործածությունից անենք, որովհետև դրանք մեզ պետք չեն, բայց նույն գործիչները, օրինակ նույն Իշի Ամանեն, որ ասում էր պետք է լատինա
կատար գրենք, ինքը արևմտյան կոնցեպտները թարգմանում էր կանջիներով գրելով, ու ոնց որ ինքը համասում էր եկեք վերացնենք, համ էլ այնպիսի բառեր էր ստեղծում, որոնցից հետո արդեն հնարավոր չէր կանջիները վերացնել։ Ну я сдался, если с ним остаться, сейчас скоши, оно будет меня кого-то, а я на гарацу, я кучу тема で、先ほどその、まあ、国民を作り出すと言いましたけれども、まあ、まあ、国民が存在するというのは当然と思うかもしれません。まあ、しかし例えば、有名なところでは、まあ、福沢諭吉という今日本で一万円札の顔になっているんですが、はですね、まあ、日本にも政府だけがあってまだ国民はないということを、まあ、明治の初めに繰り返し述べています。այստեղ Յասնաս էս էս գտնում ասեց, որ քնարվում էր, որ ազգային լեզու պետք է ազգի միասնության համար կամ միասնական ազգի համար, միգուցե շատերը մտածեն, որ հենց միասնական ազգի սկզբանե գոյություն ունեցել էր, բայց իրականում ոնց որ ես նշեցի, բավականին բաժանված էր ու տարբեր շրջաններ ապրող ճապոնացիներ իրենց այդպիսին չէին զգում, և նույնիսկ Ֆուկուցավա Յուկիջին, գիտեք Ֆուկուցավա Յուկիջին, ինքը հայտնի բան էր, կրթության մասնագետ էր, մտածող, 10,000 ենանացի մարդ նաև, ինքը նույնիսկ իր հոդվածներում, գրքերում շատ անգամ գրել է, որ Ճապոնիայում միայն կառավարություն կա, բայց ազգ չկա, հա, ու պետք է այսպիսի միասնական ազգ ստեղծել։ Հայ, また、まあ、まあ、1870年から74年にかけて日本に滞在して、まあ、化学などを教えた、まあ、アメリカ人のグリフィスという人がいるんですが、その人が1915年に刊行した書籍の中で、まあ、昔のことを振り返ってですね、まあ、日本には実質的統一がなく、普通の日本人には真の愛国心がなかったと、記しています。まあ、実質的統一がある国民のようには、外国人の目にも見えなかったということになります。Եվ մի ուրիշ օրինակ էլ եթե բերենք, կար այսպիսի մարդ, ամերիկացի, Ուիլյամ Էլլոտ Գրիֆիս անունով, ինքը 1870-ականներից Ճապոնիայում էր ապրել և քիմիա էր սովորացել, դասավանդել Ճապոնիայում, ու Գրիֆիսը 1915 թվականին գիրք է գրում իր Ճապոնիայի ապրելու փորձի մասին, ու ասում է, որ ես երբ եկել էի Ճապոնիա, Ճապոնիայում միասնականության զգացողություն չկար ու սովորական ճապոնացիները ընդհանրապես հայրենասեր չէին, հա, այդպես, ու այդպես էլ կարող են տեսնել, որ արտասահմանցու աչքով միասնական ազգ որպես այդ ժամանակ չէր երևում Ճապոնիա։ Հայ,他の国とは異なる日本人という私たち、といった意識を持たせることはですね、まあ、実質的統一のためには不可欠なんですが、同じ歴史と文化、そして同じ言葉を話しているという意識がですね、必要で、まあ、象徴としての国防にはこうした意味があると考えられます。Եվ քանի որ շատ կարևոր է ընդհանրապես բոլոր մոդեռն պետությունները, որպեսզի բոլոր մարդիկ զգան, որ իրենք իսկում են նույն մշակույթը, նույն պատմությունը, նույն ավանդույթները, և դրա համար էլ բնականաբար պետք է լեզու, և այստեղ արդեն երկրորդ ասպեկտն է գալիս, հա, ազգային լեզվի այս կոպուկոյի, որ ազգային լեզուն որպես սիմբոլ, որպես խորհրդանիշ։ Հայ, さっきの福沢諭吉がですね、まあ、日本にはまだ国民はないと言ったのはですね、もし日本が外国と戦争したら、まあ、人ごとのように傍観するものが大多数なのではといった文脈の中で発言をしていました。つまりですね、まあ、国家のために戦う、まあ、場合によっては死ぬことを当然とする国民を作ることが目標とされ、国語にもですね、国民を作る役割が期待されていくわけです。Ճապոնիայում միասնական ազգ չկա, որովհետև տեսնելով, հա, թե ինչ էր կատարում ուրիշ երկրներում, նա մտածում էր, որ եթե Ճապոնիայում պատերազմ լինի, միգուցե ժողովրդի մեծ մասը բացարձակ չուզենա այնտեղ մասնակցել, մտածի, որ այդ իրենց գործը չի, և հենց այդ կոնտեքստում էր նշում, որ պետք է ազգային միասնություն, որովհետև պետություն կա, իսկ ազգ չկա, ու ես ուսանողներին այս իմ կողմից եմ ավելացնում, որ շատ-շատ էին նման դեպքեր, որովհետև դե գիտեք, զինվորական բաներ չէ, դասակարգներ գնում
պատերազմն էր սպառվում, իսկ օրինակ յուղացիներին առևտրականներին, եթե ուղարկեր գրվելու, այն ուղղակի չէին հասկանա, թե այդ ինչի համար է պետք, որովհետև իրենք միջև այդ կյանքում տենց բան չեն արել։ Դրա համար էր, հա, Ֆուկուցավան ասում, որ մեր մոտ այսպիսի միասնականություն չկա եւ այլն։ Հայ։ で、まあ、同じ言葉を使うという時に、まあ、あの感じる一体感っていうのは、まあ、あの特に地域言語、つまり方言なんかの場合によく言われるんですけれども、まあ、それをですね、地域ではなくて、まあ、国民レベルで感じるためには、統一された言語、つまり国語が必要となって、それはその繰り返しますが、その象徴としての国語となるわけです。մեր վրա էլ կարող ենք զգալ, հա, որ լեզուն, ասենք, եթե նույն բարբարով ենք խոսում կամ նույն լեզվով ենք խոսում, մեզ կարող է հարազատության զգացողություն չէ տալու, դրա համար այս շրջանում նաև ոչ միայն այն պրակտիկ, որպես պետական ինստիտուտների լեզու ճապոն ազգային լեզվի գաղափարներ առաջ տարում, այլ նաև որպես խորհրդանիշ, որ մարդիկ էմոցիոնալ ինչ-որ բաներ զգան լեզվի հանդեպ ու միասնականություն զգան դրա միջոցով։ まあ、しかしですね、あの、まあ、制度を担う国語としての書き言葉と、まあ、人々が普段使っている話し言葉には、やはり大きな差があります。で、さらに話し言葉にしても大きな地域差、階層差がありました。まあ、話し言葉の統一については、標準語の設定と教育を通じた普及が図られ、それは同時にですね、まあ、原文自体として書き言葉に近づけていくということがなされていきました。Բայց քանի որ ոնց որ նշեցինք արդեն, գրական ու բանավոր լեզվի մեջ շատ մեծ տարբերություն կար, կային շատ բարբարային բազմազանություններ, ու դրա համար արդեն պետական մակարդակով սկսում է լեզվի մշակում, այդ համարյա բոլոր երկրներում նույն բանը արել են, հա, սկսում են ստեղծել, մեր մոտ ասում են գրական լեզու, չէ, իսկ ճապոնեն կոչվում է ստանդարտ լեզու, այսինքն այն լեզու, որ կօգտագործվեր ամբողջ երկրով մեկ կրթության մեջ մասնավորապես, հետո բանավոր ու գրավոր խոսքի միավորումն է, հա, սկսում դա գրականության մեջ առաջին հերթ սկսում, օրինակ մեր մոտ ոնց է Խաչատուրա Լոգանի մասին միշտ պատմում են, Ճապոնիայում էլ, հա, տարբեր գրական գործիչներ, գրողներ առաջինը փորձում են իրենց ստեղծագործություններում ժողովրդի, ասենք տոկիոցիների լեզուն մտցնել արդեն գրավոր լեզվի մեջ եւ այդպես միասնականություն ստեղծվել գրավոր բանավորի, որովհետեւ հին գրավոր լեզուն արդեն շատ դժվար էր ու բոլոր, ասենք եթե ուզում էին 100% մարդիկ ունենան գրագիտության ինչ-որ մակարդակ, պետք էր դա պարզեցնել։ Հայ։ で、あの、ようやく1902年になってですね、あの、言語政策のための、まあ、調査研究を行う、まあ、国語調査委員会というものが文部省に設置されたんですけれども、そこの調査方針として、まあ、漢字使用の廃止、原文自体の使用、方言調査の上での標準語選定などが示されました。まあ、漢字廃止というのが特徴的なんですけれども、まあ、簡単で、まあ、誰でも等しく読み書き話せる国語を示そうとしていたことがわかります。ստեղծվում է հանձնաժողով, հա, որ պետք է զբաղվեր ազգային լեզվի հարցերով, իրենք իրենց առջև նպատակներ են դնում, սկսել օգտագործել բանավոր լեզուն որպես գրավոր լեզու, այսինքն պարզեցված ճապոներենը, աստիճանաբար գործածությունից հանել հիերոգլիֆները, այդ ինչպես գիտեք, այդպես էլ չստացվեց անել, ուսումնասիրել բարբարները, որպեսզի հասկանան, եթե ուզում են կրթության համար ինչ-որ լեզու ստեղծեն, որ բարբարներից ինչ ձևեր են մտցնելու այդ լեզվի մեջ ու դարձնեն դա, ասենք, կրթության լեզուն, այդպիսի գործունեություն է սկսում ծավալել այդ հանձնաժողովը, ու այդ կանջիների հա գործածությունից հանելու իմաստն էր, որ հնարավորինս հեշտ լեզու ստեղծեն, ճապոնենը դարձնեն ավելի մատչելի այն մարդկանց համար, ովքեր որ նախկինում երբեք գրել կարդալ չէին իմացել, ու հիմա պետք է սովորեն, որ այդ հազարավոր հիերոգլիֆները չսովորեն, այլ ընդամենը で、ただ、まあ、あの、同じ言葉を話しているって意識はですね、そう簡単には芽生えていきません。例えば、まあ、あの、兵庫県出身の、まあ、青田美沙夫という人がいるんですが、
で、その人が、まあ、福島県に行く際に乗った汽車で出会った、まあ、仙台、宮城県ですね、の、まあ、牧人と話が通じなかったと、まあ、1888年刊行の、方言改良論の中で記しています。で、そして後はこう続けます。同じ日本人なのに話が通じないのは嘆かわしいと。こうした意識は青田に限らず広く共有されていったと考えていいでしょう。で、さらにですね、話が通じないのは日本語が不完全なのではなくて方言があるからだと述べていきます。で、同じ日本人、日本国民なのだから同じ言葉を話せという圧力が、まあ、多様な日本語のあり方っていうのをこう抑圧していくわけです。Այդ պիսի միասնական լեզուն տարածումը այդքան հեշտ չի լինում, օրինակ 1886-88 թվականին Ալդա Միսալ անունով մի մարդ Օհյոգոից ուղուդ էր, այսպիսի բան ասում եմ ուղղակի թիվը, որ հասկանաք, որ Մեջից հեղաշրջումից արդեն 20 տարի համարյա, թե 22 տարի անցել էր ու այդ պրոցեսները արդեն վաղուց սկսված էին, բայց դեռ այնպիսի լեզու տարածված չէր, որ ամբողջ երկրով հասկանան։ Եվ այս Ալտա անունով մարդը մի անգամ Հյոգոից, դա Կոբեի կողմերն է, որ լավ պատկերացնեմ, գնաց Քանստում, որ գնա Ֆուկուշիմա, դա Տոհոկույում է, և այնտեղ մի կնոջ կողքն է նստած կինում, որոշում է հետը խոսալ, բայց այդ կինը մենակ իրա բարբարն է խոսում ու իրանք ընդհանրապես չեն կարողանում իրար հասկանալու, այդ նույն մարդը ուրիշ տեղի ասել ես իմ կողմից եմ ավելացնում, հենց նույն գնացքում մի անգլու հույա տեսնում, իրա հետ նորմալ անգլեն խոսում, դրա համար ասում եմ, տեսեք, մեզ նախ պետք է արագացնել այդ պրոցեսը լեզվի տարածման, հետո էլ այսպիսի բան ասում, որ մեզ խանգարում են նաև բարբարները, հա, այսինքն պետք է նաև բարբարները ճնշել, բարբարն այնպես անել, որ մարդիկ իրենց բարբարները չխոսան, որպեսզի մեր ազգային լեզուն տարածում լինի։ Այսօր դրա մասին չենք խոսալու, բայց ճապոնյան մինչև 1945 թիվը բարբարների դեմ պայքար է սկսում, որը բարեբախտաբար վերջանում է Ճապոնիայի պարտության բարբարների միջև հիմա կան։省庁としての国語についても少し述べておきます。まあ、上田和俊という、まあ、言語学者がいました。で、上田は、まあ、ドイツ、フランスの留学から帰国した1894年の10月、日清戦争の最中にですね、まあ、国語と国家は党という講演を行いました。そこで、まあ、国語とは、まあ、ドイツ語の2つは、つまり母の言葉であり、母や故郷のような自らが選べない自然なものとして無条件に、例えば皇室への愛のように愛すべきだと唱えました。一方で、まあ、国語にふさわしい整備がされてないので、早急に、まあ、国家の義務として研究を進めるべきだとも主張しています。お願いします。ազգային լեզուն որպես խորհրդանիշ այդ ասպեկտի մասին, մասնավորապես ներկայացնելով լինգվիստ Ուեդա Կատսուտոշին, Ուեդա Կատսուտոշին այն մարդն է, որ հենց սիմվոլիզմ է, հա, սկսել տալ այս լեզվին ու տարածել է դա ժողովրդի մեջ, և Ուեդա Կատսուտոշին սովորել էր Ֆրանսիայում և Գերմանիայում, հատկապես Գերմանիայում ապրած տարիները իր վրա շատ մեծ ազդեցություն էին թողել, ինքը երբ հետ է գալիս Գերմանիայից 1894 թվականի հոկտեմբերին, երբ որ Չինաստանի ու Ճապոնիայի միջև պատերազմն էր ընթանում, ելույթ ունենում այսպիսի վերնագրով պետությունը և ազգային լեզուն, ու ասում է, որ պետք է լեզուն մանա, հա, գերմաներենի Muttersprache այդ բանաբերում գաղափարը ասում է, որ ազգային լեզուն պետք է լինի մոր լեզուն, հա, ինքը պետք է այնպիսի հարազատ բան լինի ու այնպիսի բնական, ինչպիսին մայրն է ու մեր հայրենիքն է, այդպես ու այդպես ասում, բոլորը պետք է այնպես սիրեն լեզուն, ինչպես կսիրեն կայսերական ընտանիքի հետ։ Բայց մյուս կողմից էլ ասում է, քանի որ դեռ այն վիճակում չի, որ գիտության կրթության մեջ առանց խնդիրների օգտագործվի, նաև պետք է դա մշակել։ Հայ, Սուիմը։ まあ、自然なのにですね、まあ、整備が必要だというところに注意してほしいんですけれども、さらに血液であって、
この精神的血液によって、まあ、日本国家は維持されて、まあ、日本民族が団結して、まあ、国家のために死ぬまで尽くすのだ、とも言っています。で、まあ、福沢の理想とした国民像がここにも現れていることが確認できます。で、もう一つ確認したいのは、あ、まあ、制度として成立した国語を、まあ、母、故郷、血液といった、自然の比喩で表現していることです。これはまあ象徴としての原国語の特徴といえますが、まあ、制度を自然の言葉で表現する不自然さに、まあ、ちょっと気持ち悪さを感じてもらえるでしょうか。Եվ նա նաև ուրիշ սիմվոլիզմը, հա, նացիոնալիստական սիմվոլիզմը սկսում հաղորդել լեզվին, ասում է, որ ճապոներենը ճապոնացիների հոգևոր արյունն է, այդ իր խոսքերն էլի, որ ճապոնյան այդ հոգևոր արյան շնորհիվ է, որպես պետություն գոյությունը պաշտպանում, և ճապոնացիները հենց դրա շնորհիվ, որ պետք է միավորվեն որպես ազգու, անհրաժեշտության դեպքում իրենց հայրենիքի համար իրենց կյանքը զոհաբերեն։ Ու այս արդեն այդ ճապոնիայի այդ շրջանի նարատիվների մեջ շատ լավ տեղավորվում է, որովհետև հա սկզբում մտածում էին միասնական ազգ, հետո արդեն երկրի համար մեռնող ազգ է ստեղծելու, որովհետև ճապոնիան իմպերիալիստական պատերազմների էր պատրաստվում։ Ու այսպես տեսնում ենք, որ արդեն ուղղակի հա ազգային լեզու ստեղծելը սկսում է սիմվոլիզմ ավելանալ ու ապելի ինչ-որ ազգայնական տարբեր բաներ են սկսում ապելացնել դրա վրա։ で、まあ、上田はさらにですね、1894年11月の講演、まあ、国語研究についてというところで、まあ、科学的に国語を磨き上げて、日本という国家を超えた、まあ、アジアの共通語にすべきを目指すべきだと主張していきます。現にですね、まあ、琉球にもアイヌにも、そして、まあ、日清戦争の結果、領有した台湾にも、国語教育などのもとで日本語が教育され、まあ、1910年の韓国併合により、朝鮮半島にも国語が植え付けられていきます。այդպեսի ելույթ է ունենում և ասում է, որ երբ որ ճապոներենը արդեն մշակվի և դառնա այդպեսի կատարյալ լեզու, որ բոլոր պետական ինստիտուտներում կարողանա օգտագործվել, մենք պետք է նպատակ դնենք մեր առջև, որ այդ ճապոներենը դառնա ոչ միայն Ճապոնիայի, այլև ամբողջ Ասիայի միասնական լեզու, այսինքն արդեն նաև տարածվելու էքսպանսիայի մասին են սկսում մտածել։ Ու եթե նայենք հա պատմությանը հետադարձ, գիտեք այնները Հոկայդոյում ապրող, որոնք ունեցել են իրենց ուրույն լեզուն, օկինավացիները հարավում ապրող, որ էլի ունեին իրենց ուրույն լեզուն, սկսում են քիչ ժամանակում միայն ճապոներեն օգտագործել, որովհետև լեզվական քաղաքականությունը իրանց ուղղակի հնարավորություն չէր տեսա, ասում են կամ սայի խոսում, կամ ընդհանրապես չեք մասնակցում կրթության պրոցեսին, և հետո էլ, և չին-ճապոնական պատերազմից հետո Թայվանը դառնում է Ճապոնիայի գաղութ, նաև 1910 թվականին, երբ որ Կորեանը դառնում Ճապոնիայի գաղութ, նույն լեզվական քաղաքականությունը սկսում են այնտեղ իրականացնել, նպատակ դնելով, որ ճապոներենը դառնա այդ բոլոր մարդկանց մայրենի լեզուն, հա, այսինքն իրենց մայրենի լեզուն օգտագործել և սկսեն ճապոներեն օգտագործել։ で、まあ、日清戦争は、まあ、日本の勝利に終わるわけですが、まあ、戦争によるナショナリズムの高まりが、国語の統一を要求し、標準語の制定や表記のあり方などをめぐって、まあ、多くの議論がなされました。これは、まあ、さっきに触れた制度と象徴のバランスをどういう形で取るのかという、つまりはどの時代のどういう言葉や、表記を基準とするのかという議論でもありますが、とりわけ、まあ、表記の大幅な変更には大きな反発がありました。反発する側は、まあ、表記の変更は日本語の歴史伝統を分断するものだという立場なので、象徴としての国語により重点を置いていたと言えます。Yeah,
առաջին չին ճապոնական պատերազմը վերջանում է ճապոնիայի հաղթանակով, ու ճապոնիայում այդ ընթացքում նացիոնալիզմի մեծ ալիք է բարձրանում, որովհետև մինչ այդ աշխարհի կենտրոնն իրենց համար Չինաստանն էր, իսկ հիմա իրենք Չինաստանին հաղթել էին, եւ այդ ընթացքում նաեւ այն դիսկուսիաները, որ պետք է ունենալ միասնական ազգային լեզու եւ այլն, ավելի ուժեղանում են, եւ եթե միջև այդ, հա, ավելի շատ որպես պետական ինստիտուտների լեզու էր նայվում Կոկուգոն, հիմա ավելի որպես սիմվոլ, բայց այսպիսի մի բան է տեղի ունենում, չնայած որ Չինաստանի հետ պատերազմից հետո որոշ ժամանակ դեռ ասում էին, որ կանջիները հիերոգլիֆներ պետք է գործածությունից հանել, միևնույն ժամանակ կանջիները սկսում են ասոցացվել այդ ինչ-որ նացիոնալիզմի հետ եւ ասում են, եթե հիերոգլիֆներ չօգտագործենք մեր ավանդույթների եւ մեր պատմության մեջ, այսպիսի բան կարա, հա, փոս կառաջանա եւ մենք չենք կարողանա ժառանգել, հա, մեր ավանդույթներ, այսինքն են պրակտիկ լեզվից հիմա իրանք ավելի շատ խորհրդանիշ հանդիսացող լեզվի են անցնում։ Հայ1998年に植田はですね、まあ厳密な意味での国語とは読み聞き話す書くことが同じようにできるものとしていますが、それはまだ存在していないと思って、厳密な意味での国語を、まあ、東京の言葉を標準語として定めて、まあ文法辞書を整備して、まあ、全国の小学校で教育を進めるべきだとしています。さらにそういう国語がなければ日本に来る外国人や新しい同胞、まあ、つまり植民地の人々を日本化できないとも述べています。ու է դա նաև, հա, նշում էր, թե ինչպես հա պետք է մշակվի լեզուն, գոյություն չունեցող կոնցեպտները ինչպես պետք է ստեղծվեն, եւ հիմնական Տոկիոյի բարբարի հիման վրա, որ պետք է ստեղծվի այդ ստանդարտ լեզուն, ինչպես իրենք ասում են, մենք ասում ենք գրական լեզուն, որով որ քերականություն, հա, կամ փոփի բարբարներ կստեղծվեն, եւ նաեւ տարական դպրոցից կսկսվի կրթությունը իրականացվել, եւ նաեւ ասում եմ, եթե այդպիսի լեզու չստեղծվի, նաեւ ճապոնիայի եկող արտասահմանցիները, գաղութների բնակիչները, օրինակ թայվանցիները եւ այլն, ինչպես են, հա, հասկանալու մեզ, ինչ լեզվով են խոսալու, չեն կարող ճապոնականացվել, որովհետեւ ճապոնիայի ընդհանրապես քաղաքականությունը համ Օկինավայում, Հոկայդոյում, նաեւ Թայվանում ու Կորեայում ասիմիլացիան էր, հա, իրանք ուզում էին, որ այդ մարդիկ դառնան ճապոնացի, իսկ եթե լեզուն ասեին, ինչ ուզում եք խոսեք, այդ մեզ չէր ստացվի, նաև այդ դրա համար նշում են, որ պետք է մեզ այսպիսի լեզուն, հայ։ で、まあ、1897年にはですね、まあ、上田が教授を務める東京帝国大学に、まあ、国語研究室というものが設置され、さらに上田は、まあ、先に触れた国語調査委員会の責任者となって、国語を政策的に作り出す中心人物となっていきます。そして、まあ、1900年の小学校令改定に伴う思考規則にあって、国語という教科が誕生します。まあ、ここであの話が冒頭とつながるということになります。Ուեդայի հիմնական ջանքերով իր նախաձեռնությամբ Տոկիոյի համալսարանում ստեղծում է ազգային լեզվի ֆակուլտետ, մի քիչ մեր համար անսովորած չէ, ասում են ճապոներենի կամ հայերենի, ռուսերենի, իրենց մոտ այդ ազգային լեզվի ֆակուլտետը ամբողջ ավելի շատ ստեղծվում է, ու նաև հանձնաժողովը ժողովը, որ ասեցի, ազգային ժողովի ազգային լեզվի, ու Ուեդան դառնում է հանձնաժողովի նախագահ, ու զբաղվում է լեզվի մշակման հարցերով, իրականում հենց Ուեդան, հա, շատ բաներ ենթադրենք որոշել է, որ բարբարից ինչը պետք է մտցնել կրթության լեզվի մեջ, կամ քերականական որ ձևերը պետք է մնան, որ ձևերը պետք է գնան, ոնց պետք է այսինչ տարա օգտագործենք, ոնց պետք է չօգտագործենք, այսինքն ձեզ կարող է թվա, որ այն ինչ մենք հիմա սովորում ենք, ինքը բնական բան է, բայց իրականում, հա, հանձնաժողովներով ստեղծված լեզու է, ու այդպես 1909 թվականին էլ տարական դպրոցներում սկսում են անցնել այդ առարկան, որ կոչվում է ազգային լեզու եւ ոչ թե ճապոներեն, որովհետեւ դա արդեն, հա, այսպես ասած, միասնականացված, ազգայնականացված ինչ որ խորհրդանիշ հանդիսացող լեզուն էր արդեն։ Հայ։ で、このようにですね、日本国内に、まあ、制度としての国語を、まあ、象徴としての国語との、まあ、バランスを保ちつつ広めていったわけですが、植民地を領有していくとですね、つまりそこでは、
制度としての国防は、まあ、政策的に移植することは、まあ、表面的には簡単にできたわけです。しかしながらその象徴としての国防を、まあ、果たして共有できたかというと、まあ、できたかというとですね、 かなり疑問でありまして、そこでさまざまな問題が生じることになるわけですが、まあ、そこまで話す時間は今日はありませんので、またの機会にしたいと思いますが思います。Ճապոնիայում, հա, լեզվի տարածումից հետո արդեն սկսում են գաղութներում, որտեղ որպես պետական ինստիտուտների լեզու ճապոներին բավական մեծ հաջողությամբ տարածվում է, բայց որպես խորհրդանիշ լեզու դժվարությունների են հանդիպում, որովհետև ամեն դեպքում ուրիշ ազգեր էին, իրենք իրենց լեզուն ունեին, երջանիկ չէին առանձնապես, որ Ճապոնիա եկել է իրենց գաղութացրել է, մի հատ էլ ուզում է իրենց լեզուները արգելի կամ խլի, դրա համար սիմվոլ, հա, այդ խորհրդանիշի պահը այդքան էլ լավ չի ընթանում, որովհետև ամեն դեպքում այնտեղի ժողովուրդները ունեին իրենց մշակույթը ու այդքան մեծ եռանդով չէին ուզում Ճապոնիա կանացվել, ինչպես որ Ճապոնիաներ մտածում։ Հայ, で、まあ、最後になりますけど、まあ、1945年の、まあ、日本の敗戦によって、まあ、帝国日本を崩壊してですね、その間にあったさまざまな問題も、まあ、あたかもなかったのように扱われています。で、その結果ですね、まあ、冒頭に見たように、まあ、教科目の国語というのが何の疑問もなく、まあ、日本語を教えることと、まあ、同じとされています。で、まあ、なんかちょっと、まあ、なんか、まあ、結論を得たことを言いますとですね、まあ、今当たり前のように存在している物事の歴史を探りですね、そこに込められた意味を、まあ、理解していくことは、まあ、意味があることではないかなというふうに、まあ、思います。以上ではあります。どうもご清聴ありがとうございました。Եվ 1945 թվականին, ինչպես գիտեք, ճապոնական կայսրությունը արդեն դադարում է կայսրություն լինել, որովհետև Ճապոնիան պատմում է երկրորդ համաշխարհային պատերազմում, ու շատ խնդիրներ, օրինակ ազգայնական խնդիրներ եւ այլն, կրթության մեջ շատ բաներ սկսում են արգելվել, բայց օրինակ ինչ վերաբերում է լեզվին, հենց այդպես գալիս օրինակ այդ կոգուգո ազգային լեզու, որ ինքը հենց նացիոնալիստական հիմքերի վրա ստեղծված բաներ, ոչ ոք չի մտածում, որ կարելի է փոխել այդ նամը մի քիչ ավելի սարքել դեմոկրատ Ճապոնիային համապատասխան, ու միջև հիմա դա շարունակվում է։ Եվ Յասուդա սենսեյ, այսօր ճիշտ ասած ես է իրան խնդրել շատ բարձրացնել, որ ձեր համար շատ դժվար կոնցեպտներ չլինեն, ուղղակի նպատակը սա էն էր, որ բաներ կան, որ դուք մտածում եք, իրանք որից ունեն, դարերից եկող են եւ այլն, որ ուղղակի մտածեք, հա, երբ է այդ ամեն ինչը սկսվել, ոնց է ստեղծվել, ինչ ժամանակաշրջանում, ինչ իրադարձություններից հետո է, հա, որ ինչ որ բաներ տարածվել, օրինակ UNESCO-ն կողմ կամ Ճապոնիան, որ դուք անցնում եք, օրինակ հիրագանակատականային կանոնները, կարող է մտածեք, որ իրանք դարերից վեր եկող բաներ են, բայց իրականում որոշ շրջանում, որոշ քաղաքական նպատակներ, նաև լեզուն ստեղծված բան շատ հաճախ հանդիսանում, ու Յասուդա սենսեյի հիմնական նպատակներն են, որ դուք այն բաները, որ մտածում եք, որ ձեր համար լրիվ պարզ է, ավելի օրը մտածեք ու վերանայեք ցանկացած կոնցեպտ, որ ձեր ճանապարհին գալիս է։ Հայ, արիգատո ձայմաս, դա իսկ դիալեկտների մասին իրենց մտածում են, օրինակ դիալեկտները հանեն մի հատ օբշի լեզու, ոչ օբշի մի հատ դիալեկտ լինի բոլորի համար, ոչ թե դիֆիկտուրաներին չբաժանվի, դրա մասին մտածում են իմի կատարությամբ։ Հիմա չէ, ես դա սենց անոշցում ու ձեզ գետոմ, ընտոտ է բախոգեն հատ ոզեն բունակուշտ է, անո ոզեն կոգուտ է, հիտոցնոս ունա իվա իրը հիոնդր կոտոկա, անո տոյցնո կոտոկաո, ծուկա ու տոյուսոյ տա, անո կանգրայ կատակա, սոնձայիս դետ անդեսկա։ その方が効率がいいという考え方は、基本的に存在していました。だから、まあ、どこを標準にするのかという議論がたくさんあったんですけど、あと、まあ、方法もいろいろあったんですが、まあ、そういった議論は全て、最終的には一つにするっていう。という考え。Շատ կային այդպիսի դիսկուսաներ, որ բարբարները հանգարում են, հա, ընդհանուր կրթության։
ընդունության եւ այլն ու պետքա ասենք հնարավորինս ընդունել մի օբշի լեզու եւ դա օգտագործել, բայց համաձայնության չենք, այսինքն որ լեզուն պետքա լինի, այն լեզուն, որ բարբարները պետքա վերածնել, որը թողել, այսինքն էլի չէ էմոցիոնալ խնդիր է, ես իմ կողմից եմ ավելացնում, որոշ բարբարների դեմ շատ խիստ էին պայքարում, այնքան որ այդ վերջ մարդիկ, ահա որ կոմպլեքսավորված միջև հիմա ապրում են, բայց հիմա համարում են, որ բարբարները լեզվի հարստություն են ու այդպիսի խոսակցություններ են չկան։ Հայ անիվերսալ, հայ մտածում։ Սիրած, ադաշի կուրե նիհոնգո շետելու մոնան է, դեսքո մո։ Շոթը անո։ Մտա շինբունսյան դե մեջի նո հաջմե կարա անո もう一回日本語で書いたり、それから小説家も明治の初めから、みんな書いたのは方言であっても日本人は理解できたと理解してるんですけども、その時の教育っていうのはどんな風になっているんですか？これはアストリックさん質問を訳した方がいいのかしら？いや、日本語でした。多分よく聞こえないのかな。じゃあここからでいいですか？質問は分かります。明治սկզբում գրական տարբեր գործեր էին ստեղծվել, որոնք կարող լինեին բարբարային, կարող լինեին այնպիսի լեզվով, որ ասենք խիստ գրավոր եւ այլն, բայց Մացո սենսեյը այնպես է մտածում, որ ընթերցողները հասկանում են, հայ, բոլորը ինչ որ գրում են ու հարցնում են, ո՞նց էր դա։ Հայ։ Հայ։明治の新聞とか、小説が読める人はすごく、層が限られていたっていうことでして、で、そこに例えば方言的なものが入ってくるっていうのはまだだいぶ先のことですね。やっぱり、書き言葉、非常に限られた人が使える書き言葉で、基本的には、文章なりが書かれていたというふうに考えた方がいいのかなと思います。時期によりやりますということですね。ես դա սենսեր ասում եմ, դա ժամանակաշրջանից է կախված, բայց մեջի սկզբնական շրջանում հիմնականում թերթերը կամ վեպերը եւ այլն, որ գրված էին ճապոներեն լեզվով, հասանելի էին բնակչության շատ փոքր մասի, հա, շատ փոքր փոքոսը կարող էր այդ ամեն ինչը կարդալ ու հասկանալ, հիմնականում նախկինում նույնիսկ մեջից առաջ կրթություն ստացած մարդիկ էին, այսինքն այնպես էր, որ ամբողջ ժողովրդին հասանելի չէր, այլ ընդամենը մի զանգվածի հիմնականում ինչ-որ էլիտար կրթություն ստացած մարդկանց նա։ Արդեն նշվեց, որ հիմնականում ուզում էին հիմնել բոլորի բարբարները, այս դեպքում մնացած բարբարների գրողները ինչպես արձագանքեցին ինձ այս հարցին, արդյոք ընդվզումներ չեղան։ Մոսի անո հյոջունգո, ամա գիհոն տեկինի անո տորկյոնո հոգենի մոտոցույի տատոսրե, պատատոյբա հոգանո հոգեն, նո հանաստետացյա տատոյբա կանսայ, նո սոնո ոսակա բեն տոկա, կյոտո բեն հանաստետացյա համպացու ասինակատան դես, կատոստե տորկյո հոգենգա ջուսինին ատերու կատոկա սոյտա, անո համպացու տոկա, տեպո տոկա վանակատան դես կա։実はなんですけど、やっぱその、学校の先生も、その標準語がきちんと話せたわけではないのですね。で、だから、反発というか、東京の言葉を学ぶと少し、得をするというか、その、上の学校に行けるとか、そういう意味での、利益があるところがあったので、その利益と、反発、その両方があって、ただ、利益が多いような感じで、人々が生活していたんじゃないかな、と思います。だから、多分その標準語というのは、多分学校の中で使う言葉っていうようなイメージでいいんじゃないかな、と思いますね。
այդպիսի մեծ ընդդիմություն չկար, որովհետև այդ լեզուն Տոկիոյի հիմնականում օգտագործում էր դպրոցում որպես դպրոցի լեզու, իսկ համայնքում օգտագործում են այն, ինչ գիտեն, ու շատ հաճախ ուսուցիչները իրենք էլ չգիտեին Տոկիոյի լեզուն, դրա համար այսպես թե այնպես դասերը վարում էին իրենց բարբարով, դրա համար մեծ ընդդիմություն չկար, ու մյուս կողմից էլ այսպիսի մարդիկ մտածում էին, որ օգուտ կարող է իրենց տալ, օրինակ քանի որ կրթական հաստատությունները եւ այլն շատերը Տոկիոյում էին, մտածում են, եթե այդ ստանդարտ լեզուն սովորեն, կգնան Տոկիո եւ առաջընթաց ունենան կարիերային, դրա համար առանձնապես չէին ընդդիմանում, մտածելով, որ իրենք ավելի շատ օգուտ են քաղելու դրանից, քան թե վնաս են ունենալու։ Այս դեպքում դուք արդեն ասացիք, որ այս ուսուցիչներն իրենք շատ լավ չէին դիապետում Տոկիոյի բարբարի, դա չի նշանակում, որ ճակերտը ասած անգլագետ սերունդ էր լինում, որը այսպես ասած ապակա չէր կարող ունենալ։ Ano, so moshi ano kyōin tachi mo sono hyōjungo ga dekinai nara, ja sono ano seito tachi ga ja kyōiku ni wa fubi ga atta toka so itta koto kangaete mo ii deshō ka? そうですね。実は教科書とかはきちんと作ってるわけなんですけれども、逆にそうです。植民地なんかに行くと、逆に生徒の方がちゃんと教科書の言葉を話すので、日本から行った先生は標準語が話せないっていうふうに、結構なんていうかな、批判されたりもしたことがあったので、で、つまりだから、そう、難しいな。そうね。そうですね。不備があったといえば不備があったんじゃないかな。その教育、つまりその、標準語教育が、その、教師の間でも、浸透するのはもうだいぶ時間が経ってからっていうことになるというふうに考えてもいいのかなと。Ես լեզվաբանական ծառայություն չեմ ճարտարապետ, որովհետև մի քիչ ռիսկ կլիներ, բայց հիմա քանի որ դասագրքերը գրված են այդ ստանդարտ գրական լեզվով ու աշակերտներ դրանով սովորում էին, ու հաճախ այնպես էր պատահվում, որ ասենք ուսուցիչները խոսում էին բարբարով, իսկ աշակերտները արդեն իսկ տիրապետում էին այդ գրավոր ոնց որ լեզվին, որը որ հանդիսանում էր երկրի լեզուն, նույնիսկ գաղութներում, Թայվանում, Կորեայում շատ հաճախ լինում էր, որ ճապոնացի ուսուցիչները գնում էին դասավանդելու, սկսում էին իրենց բարբարով խոսել, իսկ տեղացի երեխաները, կորեացի, թայվանցի արդեն գիտեին դասագրքային լեզուն ու սկսում էին իրենց ուսուցիչներին ուղղել, հա, այդպես, այսինքն կրթության վրա այդքան չի ազդում, ուղղակի քանի որ ուսուցիչներին ժամանակ էր պետք ադապտացվելու, այսպիսի բան, հա, գեփա ստեղծում, որ աշակերտները շատ ժամանակ ավելի լավ գիտեին այդ առարկան, քան իրենց ուսուցիչները, որոնք նոր ադապտացվում էին այդ ամեն ինչ։ Այ ուրիշ հարցեր չկան։ Ջինամինյանո Յաստասենսյանո,私は最近記事を読んだんですけれども、日本のいわゆる今日の話とそんなに関係ないんですけど、ただ漢字廃止論というかそれっぽい話だったからちょっと興味深く読みました。なんか芸能人とかの間に漢字は読めばいい、書けなくても大丈夫、実際日本人の9割は漢字ちゃんと書けないから教育で漢字は、読むことだけ教えて、その書かなくてもいいという形にすればいいという議論が最近生じてるらしいんですけれども、それ読まれましたか、そういった記事とかは。いや、それは知らないです。後で送ります。もしかしてなんか、はい、いわゆるそういったテクノロジーなど、今は漢字読まなくて もうパソコンとかで書けば、スマホで書けばいいのですけれども、でそれでやっと西天音さんたちが夢見ていた漢字廃止が実現するのかなって どう思いますか？そうですね、ただやっぱりテクノロジーに、だから漢字が機械に乗ってる以上廃止は難しいんじゃないかなっていう気がしますね。だけど漢字がなくても人は生きていけるということがなんとなくわかるのかなっていう気が
証明できる気もします。それで、はい、ありがとうございます。ես էլ էի հարցնում, որ վերջես հոդված էի կարդացել, որ Ճապոնիայի հայտնի մարդիկ, ենթադրենք երգիչներ, բան, հա, այդ շատերը, մի աղջիկ պետք է հայտարարել, որ ինքը ամուսնանում է ու ֆուֆու կանջին սխալ էր գրել, դրել էր բան սոցիալական ցանցերում, իրան ասել են դու սխալ ես գրել այդ կանջին, ինքն ասել էր դե կանջիները կարդանք երիկա, ինչ գրելու բանա, ու լիքը մարդ սկսել էր դա ասել, որ նույնիսկ բան էին հետազոտություն էին անցկացրել, որ ճապոնացիների 90% կանջիները նորմալ չի գրում, այսինքն իրանք կարդում են, բայց գրելուց պետք է պարտադիր բառանն այն, թե չէ չեն կարող անի գրել, ու հիմա այդպիսի խոսակցություններ են, որ եկեք կանջիները մենակ կարդալ սորացնենք, գրելը թող մնա, իրան հարցնում էին այդ, որովհետև Յասուդա սենսեյ մի այսպիսի հաստ գիրք է գրել, որ կոչվում է կանջի հայշինո շիսոշի, այսինքն կանջիների բան այդ գործածության հանելու գաղափարների պատմությունը, որ 1860-ականներից մինչև մեր օրերը ներկայացրել են բոլոր դիսկուսիաները, քննարկումները, բոլոր արգումենտները, որ պետք է կանջիները վերացնել, դրա համար հարցնում եմ, ինչ է կարծում վերջը, պետք է տեսնենք մենք այդ օրը, որ կանջիները մենք չի լինի օգտագործել, ասում եմ կարծում եմ չէ, որովհետև քանի արդեն կանջիները կան, հա, տեխնոլոգիաների մեջ, գրքերի մեջ, ամենտեղ կա, գոնե կարդալը դժվար թե վերածվի, բայց միգուցե մեզ ցույց կտա այս ամեն ինչը, որ առանց կանջիների էլ կարելի է պատկերացնել ճապոնեն, ասում եմ, առանց դրա էլ կարելի է ապրել, այդպես։ Հա, Յասուդա սենսեյ, ո՞վ ալբոմ ու անիգատո զայմաս։ Ահա, անիգատո զայմաս։ Հայ։